Բարոդա, սիրելի բարեկամներ, մենք այսօր կխոսենք մի թեմայի մասին, որը բոլորիս շատ հետաքրքիր է և շատ այժմիական է։ Ես Հրազդան Մադոյանն եմ, բանասիրական գիտությունների թեկնածու դոցենտ և մի շարք նույնանման բաների գրող, իսկ կխոսենք մենք այն բանի մասին, թե ովքեր էին արիները, որտեղ էր նրանց հայրենիքը, ինչու այսքան աղմուկ ու կռիվ է նրանց հայրենիքի շուրջ, և ընդհանրապես որտեղից եք մենք եկել և ուր ենք գնում, մեր տեղը եվրոպացի և ոչ միայն եվրոպացի ժողովրդների մեջ որտեղ է։ Հայոց լեզուն հնդեվրոպական լեզու է համարվում, և իսկապես դա այդպես է։ Հնդեվրոպական է, որտեղ պատկանում է մի մեծ լեզվաընտանիքի, որը կոչում է հնդեվրոպական, որտեղ խոսողները ապրում են ըստ էության ամբողջ Եվրոպայում և Հնդկաստանում, Եվրոպայից բռնած մինչև Հնդկաստան։ Ինչպես է առաջացել հնդեվրոպացիների տեսությունը, ինչպես է այն զարգացել, ինչ գիտենք մենք այսօր հնդեվրոպացիների մասին։ Ընդհանրապես հետաքրքիր է մի բան։ Երբ 17-18-րդ դարում Եվրոպայում սկսեցին թարգմանվել սանսկրիտից, հին հնդկերենից տեքստերը, պարզվեց, որ բավականին շատ բառեր կան այդ տեքստերում, որոնք նման կամ նույնն են նաև եվրոպական մի շարք լեզուներում։ Առաջինը դա նկարեցրեցին գերմանացի գիտնականները, և բնականաբար այդ նախալեզուն, որն ընդհանուր էր սանսկրիտի և գերմանական լեզուների համար, անվանեցին հին հնդ-գերմանական, հնդ-գերմանական լեզվաընտանիք։ Ժամանակի ընթացքում պարզվեց, որ այդ լեզվաընտանիքի մեջ մտնում են ոչ միայն գերմանական և հնդկական լեզուները, այլ նաև ուրիշ լեզուներ։ Լեզվաընտանիքը վերանվանվեց հնդ-եվրոպական, իսկ դրա ծագման տեղը, այսինքն այն երկիր, այն տարածքը, որտեղ ապրում էին այդ հնդ-եվրոպական նախալեզվով խոսողները, աստիճանաբար Գերմանիայից իջավ ցած դեպի հարավ, մինչև որ տեղավորվեց այսօրվա հայկական բարձրավանդակում։ Բնականաբար այն ժամանակ այս բարձրավանդակը հայկական անունը չուներ, ըստ երևույթին այն ոչ մի անուն չուներ, և մենք շատ քիչ բան գիտենք մեր ամենահին նախնիների մասին։ Մենք միայն կարող ենք ենթադրել, որ երբ որ փոքր սառցաշրջանը ավարտվեց մոտ 10-12 հազար տարի առաջ, սկսեց լցվել, օվկիանոսի մակարդակը բարձրացավ, որովհետև սառույցը հալվեց, և Ջիբրալտարյան նեղուցը բացվեց և սկսեց լցվել միջերկրական ծովը, այդ բնակիչները, որոնք ապրում էին այն ժամանակ այդ հարթավայրում, որտեղ հիմա միջերկրական ծովն է, բարձրացան լեռները։ Բարձրացան լեռները, որովհետև նախ ջուրն էր քշում նրանց, երկրորդ է զարմանալի է, բայց սառցի պրանքին ապրելը հարմար էր, կլիման բարենպաստ էր, ջուրը, սառը ջուրը և անուշ ջուրը շատ էր, և ժողովուրդը հաստատվեց այդտեղ, հաստատվեց, և մենք հիմա նրանց կոչում ենք պայմանական բնական ծովի ժողովուրդները, այդ ծովի ժողովուրդները, և հիմնեցին մի քաղաքակրթություն, որը հիմա ևս անվանվում է արդանդամների և հեշտոսների քաղաքակրթություն, ռուսերեն կուլտուրը ֆալլոսով ի վուլվ։ Ինչու, որովհետև արդանդամը և հեշտոցը այդ ժողովրդերը համարում էին բերրիության և պտղաբերության խորհրդանիշներ, հետևաբար պաշտում էին դրանք, և եթե դուք գնաք Մեծ Ամորի արգելոց թանգարանը, մենք այնտեղ կտեսնենք բավականի մեծ, երևի շատ առավել քան տպավորիչ մի հավաքածու այդ արդանդամների, որոնք քարեկոթողների ձևով շարված են այդ արգելոցում։ Նրանք ստեղծեցին Պորտասարի պաշտամունքային համալիրը,
Portasarra, ես եղել եմ այնտեղ, իրականում սարչ է, դա բլուրների մի շարք է, թուրքերեն գեպեկլի թեպե նշանակում է պոզա սապատավոր բլուր, եւ ըստ էության ոչինչ չի հուշում նրանց լեր լինելու մասին, բայց մեր հայկական ավանդության մեջ մնացել է այդ բուն անվանումը Պորտասար, որովհետև մեր նախտիները շատ վաղուց, շատ առաջ համարում էին, որ Պորտը այս եւ այն աշխարհը կապող կամուրջ է, որովհետև մարդը գոյություն չուներ, հանկարծ ծնվում էր, եւ երբ Պորտը կտրվում էր, նա արդեն դառնում էր այս աշխարհի մարդ, քանի Պորտը կտրված չէր, քանի որ արգանդում էր, նա այն աշխարհում էր. Դա Պորտասարի հուշահամալիրը, սրբավայրը համարվում է աշխարհի հնագույն հուշարձանը, որը ստեղծված է մարդկության կողմից, եւ համարվում էր մինչեւ այդ, որ այդ ժամանակ, մոտավորապես 9-10,000 տարի առաջ, մարդիկ նման բան չէին կարող անել, որտեղ այդ համալիրը սարքելու համար բավականին մեծ աշխատանքի կազմակերպում էր պետք, եւ մի շարք բաներ, որոնք նախնադարյան հասարակությունը ունենալ չէր կարող. Ինչ որ է, մենք բոլորս Դավիթ Սասունցի էպոսից գիտենք, որ Դավիթ Սասունցը ձեռքի կար թուրքեցակին։ Մենք գիտենք, որ Դավիթ Սասունցին, երբ փոքր էր եւ Մսրամելիքը եկավ նվաճելու Սասունը, Դավիթը ընդդիմացավ նրան, Մսրամելիքը ուզում էր սպանել եւ նրա մերձավորները, պալատականները թույլ չտվին, ասելով, որ երեխային ծերտալ չի կարելի։ Ինչու է այդպես, ինչ է նշանակում թուրքեցակին։ Այս ամենը, եթե մենք սկսում ենք կարդալ մեր հին էպոսները, մեր հին հեքիաթները, մենք տեսնում ենք, որ բավականին հստակ պատկերացում կա եւ բավականին հստակ այս ամեն ինչը արտացոլված է այդ հեքիաթներում։ Ինչու հեքիաթներում? Որովհետեւ երբ որ գիր գոյություն չուներ, իսկ հավաքած ինֆորմացիան, տեղեկությունները արտադիր էր հաղորդել հաջորդ ցերունդներին, որպեսի առաջընթաց ապահովվեր, այդ ինֆորմացիան կոդավորվում էր հեքիաթների տեսքով, ընդ որում հեքիաթները ստանում էին կանոնավոր ձև, որը փոփոխել չէր կարելի, եւ փոխանցվում էին ցերունդ ցերունդ։ Հիմա տեսեք, երբ որ մենք բացում ենք հնդեվրոպական ցանկացած ժողովրդի հեքիաթ, մենք տեսնում ենք մի հետաքրքիր բան, ուրեմն նրանք բոլորը հեքիաթների հերոսը թագավորը 3 արուս ավակ ունի, աղջիկ չունի, աղջիկները ուրիշ թագավորի աղջիկներ են։ Ինչու էր այդպես? Մոտով այն ժամանակ արդեն մեր նախնիները գիտեին, որ ներ ցեղական ամուսնությունները անթույլատրելի են, եւ աղջիկ պետք էր վերբերել հարևան գյուղից, հարևան ցեղից, եւ միաժամանակ գիտեին եւ հնդեվրոպացիները եւ արաբները, որ երեխաներին ու կանանց ծերտալ չի կարելի, երեխաները եւ կանայք անձեր մխելի էին, մարտի ժամանակ, պատերազմի ժամանակ կարելի էր նվաճել հարևան ցեղը, տղամարդկանց կարելի էր գերեվարել, երբեմն նույնիսկ սպանել, բայց կանանք եւ երեխաները, ես նորից եմ կրկնում, անձեր մխելի էին։ Ընդհանրապես, երբ որ մենք կարդում ենք Դավիթ Սասունցի էպոսը, մենք տեսնում ենք, որ այնտեղ շատ-շատ բաներ կան, որոնք վերաբերում են արիների նախնադարյան ամենավաղ շրջանի կյանքին։ Օրինակ, ինչ է նշանակում թուրքեցակին։ Հիմա պատկերացրեք, արիները առաջինը սկսեցին մետաղ մշակել, եւ որովհետեւ մետաղը սկսեցին մշակել, առաջին մետաղը, որի հետ ծանոթացան նրանք, ոսկին էր եւ պղինձ։ Ինչու ոսկի եւ պղինձ? Որովհետեւ միայն այդ երկու տեսակը այդ մետաղի, որը բնածույլ տեսքով հանդիպում են բնության մեջ։ Հիմա պատկերացրեք, արիները սկսեցին պղինձից զենք կռել։ Զենքը արևի լույսի տակ շոշողում էր եւ կայծկլտում էր, կայծեր տալիս, հետեւաբար թուրը դարձավ թուրքեցակին։ Հարևան ժողովուրդները դեռ մետաղ չէին ճանաչում եւ նրանց ձեռքինը գուրզ էր։ Հիմա երբ որ մենք տես համեմատում ենք Դավիթ Սասունցու եւ Մսրամելիքի զենքը, մենք տեսնում ենք, որ Դավիթ Սասունցու ձեռքին թուրն էր, այսինքն արիները այդ ժամանակ արդեն մետաղ էին մշակում, իսկ հարևան ժողովուրդները, ցեղերը դեռ քարի դարում էին ապրում, եւ Մսրամելքի ձեռքին գուրզը, այսինքն ձեռքին գուրզը ինչ է, մի փայտի կտոր է, որի գլխին
ասենք մի հատ քար կամ կոշտ է սարկած։ Հետաքրքիր է, որ երբ սկսվեց այդ ամեն ինչը, սկսեցին ուսումնասիրել այդ ամբողջ պատմությունը հենց եվրոպացիների, պարզվեց, որ շատ հետաքրքիր բաներ ի հայտ եկան։ Պարզվեց, որ այդ հնդեվրոպացիները ապրել են մոտավորապես, ես արդեն ասացի, 10-12-րդ հազարամյակից սկսած, եւ 5-6-7 հազար տարի առաջ հնդեվրոպական ընդհարությունը սկսել է քայքայվել։ Ինչպես է սկսել քայքայվել, որովհետև բնակլիմայական պայմանները բարենպաստ էին, ինչպես ես ասացի, ժողովուրդը սկսեց աճել։ Եվ որովհետև ժողովուրդը սկսեց աճել, օրերից մի օր հասան այնպիսի վիճակ, երբ դեմոգրաֆիական այսպես կրիզիսը սկսվեց։ Այսինքն ժողովուրդը այնքան շատ էր, որ ապրուստը արդեն բոլորին չէր երկում։ Այստեղ ուրիշ մի շարք հանգամանքներ էլ կան։ Օրինակ հնդեվրոպացիները ընտելացրել էին ընտանի կենդանի ընդարձրել շունն ու ձին։ Եվ դա էապես նպաստեց նրանց զարգացմանը, որովհետև ձիով նրանք հիմա հեշտությամբ հասնում էին այն որսին, որին ոտով հասնել չէին կարող, շունը նրանց այդ գործում օգնում էր, հայկական կամփրը մեզ օրինակ է, իսկ հարևան ցեղերը, որոնք դեռ չգիտեին ինչ բան է ձին, արիներին ձիերի վրա նստած տեսնելով զարմանում էին եւ կարծում էին, որ դրանք դա ինչ-որ մի կենդանի է, որի մարմինը, որը այրուցի է, մի մարմին է։ Այդ այրուցին հետո հին հույների մոտ, որոնք մեր ցեղակից ժողովուրդն են, դարձավ կենտավրոս, այսինքն ձիու մարմնով եւ մարդու գլխով կենդանի, եւ այդ նույն բանը ժամանակին օգնեց իսպանացիներին նվաճելու Ամերիկան, որովհետև Ամերիկայի հնդկացիները ձի չէին տեսել, նրանք եւս կարծեցին, որ ձիու վրա նստած մարդը եւ ձին մի մարմին են կազմում։ Ցեղերն սկսեցին անջատվել եւ տեղափոխվել, գնալ ուրիշ տեղ ապրելու։ Եվ որովհետև նրանց զարգացման մակարդակը ավելի բարձր էր, քան հարևան ժողովուրդներին, ինչպես ես արդեն ասացի, արիները արդեն մետաղ էին մշակում այն ժամանակ, երբ դեռ հարևանները քարի դարում էին ապրում։ Այդ նվաճողական արշավանքները հիմնականում հաջողությամբ էին պսակվում, առավել ևս, որ նրանց համար սկզբունքային չէր նվաճած ժողովուրդների կամ ցեղերը կոտորելը, որպես օրենք նրանք պարզապես ներառնում էին իրենց մեջ, եւ դրանով նախ իրենք էին շատանում, երկրորդն էլ հեշտանում էր այդ տարածական նվաճումը։ Առաջիններից մեկը, որ դուրս եկան հայկական բարձրավանդակից, բասկերի նախտիներն էին։ Նրանք ժամանակի ընթացքում հասան մինչև Պիրենեյան թերակղզի, այսօրվա Բիսկայան ծովածոցը, բասկերի ծովածոցն է, եւ այնտեղ ստեղծեցին մի չասեմ պետություն, որովհետեւ պետություն դժբախտաբար բասկերը չունեն, ստեղծեցին մի աշխարհ, որը պահպանել է հիշողությունը Հայաստանից դուրս գալու մասին։ Այստեղ ես ասեմ մի կարևոր հանգամանք, երբ մենք, ինչպես նաև մի շարք եվրոպացի քրոնիստները, միջնադարյան պատմիչները խոսում են Հայաստանի մասին, նրանք խոսում են ոչ թե Հայաստան պետության մասին, այլ Հայաստան աշխարհագրական տարածքի մասին, այսինքն հայկական բարձրավանդակի մասին։ Պարզապես միջնադարում, երբ բարձրավանդակ կամ աշխարհագրական եւ քաղաքական տերմինների տարանջատում դեռ գոյություն չուներ, Հայաստան ասելիս հասկանում էին հայկական բարձրավանդակը։ Բեդա պատվելին 5-րդ տարի անգլիացի պատմիչը գրում է, որ բրիտերի նախտիները դուրս են եկել Հայաստանից, այսինքն դուրս են եկել հայկական բարձրավանդակից։ Գերմանական
Անոլիտ դյուցասնաբեպում ասվում է, որ երբ գերմանացիները, բավարցիները մասնավորապես խաչակրած արշավանքների ժամանակ հայտնվեցին Կիլիկյան Հայաստանում, նրանք ի զարմանս իրենց տեսան, որ տեղի բնակիչների լեզուն հասկանալի է նրանց. Որքանով է հասկանալի, մենք հիմա չենք կարող ասել, բայց ամենայն հավանականությամբ դա բավականին մեծ աստիճանի հասկանալի էր, որ հատուկ նշելու կարիք ունեցավ. Ռուսական բիլինաները, երբ մենք կարդում ենք, մենք մի հետաքրքիր բան ենք նկատում այնտեղ, որին ինչպես ես ուշադրել եմ, նկատել եմ, ես հատուկ դրանով հետաքրքրվել էի, ռուս գիտնականները շատ խելոք և քաղաքավարի շրջանցում են. Բանն այն է, որ ռուսական հերոսների, այդ բագատիրների, հսկաների արխետիպը, նախատիպը Սվյատագոր բագատիրն էր։ Այդ Սվյատագոր բագատիրի մասին մենք շատ քիչ բան գիտենք, միայն գիտենք, որ նա շրջում էր Արարատյան Սուրբ Լեռներում, Պասվետեմ Գարամդա Արարածկի իմ, և այնքան մեծ էր և հզոր էր, որ երկիրը հողը չէր կարող նրան տանել, նրանց սմբակները խրվում էին հողի մեջ, երբ Իլյա Մուրոմեցը եկավ Սվյատագոր հսկայի մոտ, ռուսաց երկիրը պաշտպանելու օրհնությունը ստանալու համար, Սվյատագոր բագատիրը Իլյա Մուրոմեցին ձի հետ բռնեց իր ափի վրա և դրեց գրպանը։ Սվյատագորը սանասարն է։ Եվ ռուսական հեգյատների մեջ, ռուսական բիլինաների մեջ, ինչպես մենք տեսնում ենք, եվս պահպանվել է այն գաղափարը, որ ռուսների նախտիները, սլավոնների նախտիները եկել են հայկական բարձրավանդակից։ Ընդհանրապես, երբ մենք կարդում ենք ռուսական ժողովրդական հեգյատները, մասնավորապես վերցնենք Կանյոկ Կարբունոկը, մենք տեսնում ենք, որ դրանք սովորաբար սկսվում են հետևյալ կերպ. «Զա գարամի, զա լեսամի, զա գլուբոկիմի մարիամի»։ Այսինքն լեռներից, սարերից և խորը ծորերից այն կողմ։ Հիմա եթե մենք վերցնում ենք սլավոնների այսօրվա բնակության տարածքը և վերցնում ենք հայկական բարձրավանդակը, մենք տեսնում ենք, որ իսկապես, որպես սլավոնների երկրից տեղափոխվենք հայկական բարձրավանդակ, մենք պետք է անցնենք հյուսային Կովկասի անտառները, այն ժամանակ դրանք խիտ անտառներ էին, հետո դարձան տափաստաններ, ասենք բարձր լեռները, Կովկասը և խորը ծովը, որն է Սև ծովը։ Այսպիսի հետաքրքիր բաները շատ կան և որքան էլ մենք, որքան մենք խորանում ենք, մենք տեսնում ենք, որ մենք արիների մասին կամ հնդերոպացիների մասին շատ ու շատ բաներ գիտենք և այդ շատ ու շատ բաները պահպանվել են մեր հեգյատների մեջ, ինչպես և ասացի, մեր էպոսի, մեր դյուցազներկության մեջ, ընդհանրապես արիների ժողովրդական հեգյատների մեջ։ Արիները, ինչու են արիներ, ոչ թե արիացիներ, այստեղ պետք է ասել, որ մենք սխալմամբ ենք օգտագործում արիացի անվանումը, որտեղ արիացի ասելով պետք է ենթադրել, որ կար արիա երկիր, որի անունով այդ երկրի բնակիչները կոչում էին արիացի։ Այդպիսի երկիր գոյություն չի ունեցել, եղել են արիներ, որոնք ինչպես արմատը և իմաստը պահպանվել է հայերենում, իրենց անվանել են պարզապես Արարած, Աստծո ստեղծված մարդիկ։ Դա ընդունված բան է ամբողջին աշխարհում, բոլոր ցեղերն էլ իրենց պարզապես կոչում էին Արարած մարդ։ Օրինակ, օրանգուտանգ բանը, բառը աֆրիկյան նշանակում է անտառի մարդ, օրանգ մարդն է, ուտանգը անտառում ապրելն է, և օրանգ-օրանգ նշանակում է պարզապես մարդիկ։ Հետևաբար, արիները իրենց, որ այդպես էին կոչում, բնականաբար և ամենանշանակալի, ամենամեծ, ամենակնառու բնական, այսպես ասենք, կոթողը, որ կար իրենց երկրում, Արարատ լեռներ, և բնականաբար այն պետք է կոչվեր Արարատ, արմատի կրկնությունը հոգնակի կերտը իմաստունի։ Եվ ինչ էր ստացվում, արիները չնայած այդպիսի բաներ էին անում, մետաղը սկսեցին մշակել, ձի վարժեցրեցին և այլն, և այլն, պարզվեց, որ այն ու ամեն այնիվ բնության դեմ իրենց անզոր էին ուզգում,
vorbește polar paracanderu, pentru că naveli zorăgăr, pentru că naveli ușăgăr. Ia vin ce areți în arinere. Arinere pe nacana barin și pe snave menațați polar hinjor, de rin sa mar tot e mantreți. Ai simt că mi aras pe la can cam irakan kentali, vor ăsta aras, voriți ăsta aras pe lin, eram ca araceață lei. Vorbesc ait pisicentani, eram că întrețin arce. Iran țărin, țărin, hovanavor, arce. Arce, dar să vedeți hotu ca un hairen, arșa că vor parscherința, parsca ca în țacumuni, arta, artem, artemida, artemida, hunare, așa cum e artemi tuster, cam arci tuster, e arci anune, miaca, arci anvanume, miaca de vor. Tarțele în Europa țin în mod hotu ca un germanere de mursula, așa cum e mari arci. Alinere, երեք կաստաներ ուտեին այդ ժամանակ, այդ երեք կաստաներն էին ուրեմն քրմերի կաստաներ, երկրագործների կաստաներ և զինվորների կաստաներ. Այդ երեք կաստայից հետո Հնդկաստանում առաջացան ուրեմն այն կաստաների բազմազանությունը, որին մենք հիմա գիտենք. Իսկ երեք կաստը մինչև հիմա պահպանվել է օրինակ եզիդների մոտ, որոնք ևս հնդեվրոպական ժողովուրդ են. Տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Հեքիաթներն ասում են, որ հարևանի թագավորը, որը աղջիկ ուներ, այս մի թագավորն էլ երեք տղա ուներ, տղաներից մեկը ուրեմն սպիտակ ձի ուներ, մեկը սև ձի ուներ, երրորդը կարմիր ձի ուներ։ Սպիտակ ձի ունեցողը, ինչպես դժվար չէ ենթադրել, քրմերի կացան է։ Ձինը սպիտակ է, որտեղ նրանց մազերն են սպիտակ, սև ձի ունեցող երկրագործն են, որտեղ հողի հետ գործ ունի, իսկ հողը սև է, իսկ կարմիր ձի ունեցողը զինվորների կաստան է, որոնք ջահել էին և կռվում էին և արյուն էին թափում պատերազմի ժամանակ։ Հիմա տեսեք, սպիտակ ձիով գնում է ավակ որդին, գնում է աղջիկան ուզելու, չի կարողանում, ձին այդքան բարձր ցատկել չի կարող, ցատկում է մինչև աշտարակի բարձրության կեսը։ Միշտեք որդին, որ ավելի երիտասարդ էր, քան ավակը, բնականաբար, գնում է էլի ձին ցատկում է, սև ձին ցատկում է մինչև 3/3 բարձրության։ Եվ միայն կարմիր ձիով փոքր տղան հասնում է աշտարակի գագաթին և կամ խնձոր է տալիս այդ աղջիկան վերջը, ինչ-որ ձևով վերցնում է նրան կնության։ Վերցնում է նրան կնության, և բնականաբար ճիշտ է, որովհետև ավակին արդեն, քրմերին արդեն կին պետք չէր, միջնեկները հողագործների կացային, ներկայացուցիչը արդեն ամուսնացած էր, և պետք է ամուսնանար կրտսերը։ Ընդ որում հեքիաթներում սովորաբար այսպես է, ավակ որդի խելացի էր և իմաստուն էր, միջինը ասանք, և փոքր անխերք էր, բայց նա անխերք կեր ոչ թե որովհետև խելք չուներ, այլ որովհետև փորձ չուներ։ Հասկանում եք, երբ նա փորձ էր ձեռք բերում, նա անցնում էր արդեն հողագործների կաստան, հողագործների կաստայից էլ հետո անցնում էր ուրեմն քրմերի կաստան, որը սպիտակ մազեր ունեին։ Հովհանես Թումանյանի Դավիթ Սասունցի էպոսում մի հետաքրքիր բան կա, որին ես այս վերջերս ուշադրություն դարձրեցի, չնայած միշտ դրա մասին մտածում էի, հիշում եք Ձենով Օհանը, երբ գնում է Դավթի կռվին, հերթով մոտենում է սպիտակ ձիուն, հարցնում է, երբ կհասցնես ինձ Դավթի կռվին, սպիտակ ձին ասում է մի օրվա ընթացքում, սև ձին ասում է մի ժամվա ընթացքում, կարմիր ձին ասում է մի ժամվա ընթացքում, և երբ մոտենում է սև ձիուն, ձերքը զարգեց սևի մեջքին, հեյջան սև ձի ասաց ինձ, երբ կհասցնես Դավթի կռվին, գետին չեր էդ փորը սև ձին, հեյջան սև ձի ինձ, երբ ասաց կհասցնես Դավթի կռվին, ինչու էդ Հովհանես Թումանյանի մոտ սև ձին կռվի հասցնում, ոչ թե կարմիր ձին, դրամը բանորեն պիտի կարմիր ձին լիներ, չէ, բայց բանն այն է, որ օրինակ նույն բանը տեղի ունենում նաև սլավոնների մոտ, սլավոնների մոտ է սևաթուր ձին, վարանոյ, ավելի հարգի է, ավելի լավ ձի է համարում, քան սպիտակն ու կարմիր ձին։ Արիները ունեին նաև իրենց նշանները, և առաջին և ամենագլխավոր նշանը կերխաչն էր,
որովհետև նրանք ամեն օր տեսնում էին արևելքում ծագող եւ արևմուտքում գլորվելով, երկնակամարով գլորվելով արևմուտքում մայր մտնող արևը, այդ մայր մտնող արևի խորհրդանշանը, շրջանը դարձավ նրանց պաշտամունքի առարկան, մեկ մինչև հիմա էլ, չնայած վաղուց արդեն քրիստոնյա ենք, դրանից առաջ էլ բաց ենք դա, բայց մինչև հիմա մենք օրինակ երթվում ենք արևով, հորս արևով, մորս արևով, երեխային, որին սիրում ենք, մենք ասում ենք արևս, այսինքն այդ հիշողությունը, որ մենք արևապաշտ ենք եղել, ժողովրդի հայերիս լեզվի մեջ պահպանվել է. Արիների աստվածը հին հնդիկ, հա, ուրեմն այդ կերխաչը հավերժության նշան դարձավ, այդ կերխաչը շարած է Անի գլխավոր դարպասի վերևում, սլավոների մոտ այդ կերխաչը կոչվում է Սվետոզար, այս կամ այն ձևով այդ կերխաչը կա բոլոր հնդեվրոպացի ժողովուրդների մոտ. Ինչու գերմանացիները ընտրեցին այդ կերխաչը? Բնական է, Հիտլերը հազարամյա, այսինքն հավերժական պետությունները ստեղծում, իսկ հավերժական պետության խորհրդանիշը հավերժության նշանը պիտի լիներ, նույն ինքը կերխաչը։ Հին արիները ասում էին, որ Ջավախարլալ Նեռոն, օրինակ, արիների մասին գրում էր, հնում ասում էին, որ արիին չի կարելի ճորտ սարքել, որովհետև նա կնախընտրի մեռնել, քան արիի անունը խայտարակել։ Եվ արի ազնվազարմ բառը օսերենում, իրանական լեզուներում նույն բանն է նշանակում, ինչ որ նաև հայերենում։ Ընդհանրապես, եթե մենք վերցնում ենք, մենք տեսնում ենք, որ ուրեմն հայկական բարձրավանդակում արիական ժողովուրդներից մնացել ենք մենք, մասապ նաև քրդերը, եզդիները և պարսիկները։ Հետևաբար, և մեր ինքնանվան մեջ արմեն նշանակում է արի մարդ, արի մարդկանց ցեղ։ Եվ իրանցիների մոտ իր արալ նույն արմատն է, օսերը ալանյա են կոչում իրենց երկիր, այսինքն արիների երկիր, իրանցիները, պարսիկները իրան են կոչում արիների երկիր, մենք կոչում ենք Արմենիա, որ նույն բանն է նշանակում, և որքան զարմանալի է, այդ իր արմատը պահպանվել է նաև իրլանդացիների երկրի անվանման մեջ, Իրլանդիա նշանակում է նույն արիների երկիր։ Աստվածների մասին արիների, արիների բարի աստվածը, հին հնդիկների աստվածը արիամանն էր, արիամանը արի մերոնքական մարդ էր, որին կարելի էր վստահել, հետևաբար բարի աստվածն էր։ Մեն ման արմատը մեր ինքնանվան մեջ պահպանվել է մանչ, մանչուկ, մանուկ բառերում, որ նշանակում է փոքր մարդ։ Հույների մոտ բավականին շատ է սեփական անուններ կան, այդ արմատով Արիստոմեն, Արիստոմենը նույն Արմենն է, Արիստարխը արիների առաջնորդն է, Արիստոդեմը արիների ցեղի ծագողն է, իսկ Արիստոկրատը արիների ցեղին պատկանող տիրակալն է։ Արիստոտելը արիների մեջ լավագույնն է, կատարյալն է։ Ինչու ենք մենք հայ դարձել։ Այստեղ մի հետաքրքիր բան կա, բանն այն է, որ երբ աստիճանաբար այդ ցեղերը, ընդեվրոպական ցեղերը Հայաստանից գնում էին, մեկ և մեր նախնիները մնացել էին Հայաստանում, բնականաբար, քանի դեռ մենք այլ ցեղերի մեջ էինք ապրում, մենք պետք է ինչ-որ սեփական ինքնանվանում ունենայինք, որով կարողանայինք մեկ մեզ տարբերել մյուսներից։ Ենթադրվում է, որ մեր հայ անուն ինքնանվանումը առաջացել է այն ցեղի անվանումից, որն ապրում էր Հայոցում, Վանի Վան լճից ոչ հեռու։ Եթե մենք վերցնում ենք քարտեզը, տեսնում ենք արիների նախնական շրջանի բնակության քարտեզը, մենք տեսնում ենք, որ իսկապես դա հենց այն շրջանն է, որտեղ ապրել են արիների նախնիները։ Ինչու այդ հայը դարձավ մեր ինքնանվանումը։ Այստեղ հիշենք Մովսես Խորենացու Հայկի և Բելի պատմությունը։ Ըստ էության, գիտեք, մի հետաքրքիր բան է տեղի ունեցել։ Ամենայն հավանականությամբ արիները այդ ժամանակ, ոչ թե ամենայն հավանականությամբ, արիներն այդ ժամանակ բավականին աշուժ առևտուր էին անում միջագետքի հետ,
Արևտրի համար նրանք կոմշի կամ խոշոր անասունների կաշվից տիկեր էին սարկում, տիկերից լաստեր էին կապում, եւ այդ լաստերով Եփրատ եւ Տիգրիս գետերով իջնում էին միջակետ, որ տանում էին մասնավորապես մետաղ էին տանում վաճառելու, եւ հետո վերադառնում էին, վաճառում էին նաեւ այդ լաստերը, տիկերը եւ վերադառնում էին, հետո էին վերադառնում հայկական բարձավանդակ իրենց ձիերով. Միջակետի ժողովուրդը ձի չէր ճանաչում, դրանց գրաստը էշն էր, եւ նրանք ձիերին լեռնային էշեր էին անվանում։ Երևի հայկական այն ցեղը, որը հետո դարձավ մեր, որից մենք սերեցինք, իջել էր ամբողջ բանով ծառայության, ծառայության էր իջել միջակետքը բելի, բելի մոտ, այդ ժամանակ դա եւս տարածված բան էր, որովհետեւ երբ որ դրսից էին բերում, երբ որ դրսից էին բերում Թիկնազորը, դա նշանակում էր, որ նրանք ներսում ոչ մեկի հետ որևէ կապ չեն ունենա եւ ավելի ապահով է զգում, նա ով դրանց վարձել է։ Ինչ որ բան էր եղել, հա, եւ գնացել են նրանք ընտանիքի հետ, այսինքն ամբողջ ցեղով։ Երևի ինչ որ ընթարում էր եղել Բելի եւ Հայկի միջեւ, եւ Հայկը վերադարձել էր Բարսավանդակ, իր հայրենիքը։ Բելին դա դուր չէր եկել, Բելը որոշել էր օրինակելի պատժել Հայկի ամբողջ ցեղը եւ եկել էր հետեւից կռիվ։ Մենամարտում Հայկը հաղթել էր Բելին եւ այդ հաղթանակը այնպես էր տպավորվել այդ ցեղի բոլոր գրողների մոտ, որ ցեղը սկսեց Հայկի անունով իրեն հայ անվանել։ Ես հիմա ստուգաբանությունը այդ բարերի ստուգաբանությունը չեմ դառնում, որովհետև դա շատ նեղմասնագիտական գործ է եւ բավականին կհեռացնի մեզ իրակ մեզ այսօրվա թեմայից։ Առայժմ այդքանը ասեմ դրա մասին, բայց ասեմ, որ դա զուտ իմ վարկածն է, որ կարող է նաեւ սխալ դուրս գալ։ Սխալ դուրս գալ։ Մենք նույն քիչ առաջ խոսում էինք այն բանի մասին, որ արջը դարձավ հդեվրոպացիների տոտեմը։ Իմիջիալոց նույն վիճակում հայտնվեցին Ալթայում այն ժամանակ դեռ ապրող քոչվոր խաշնարազները, որոնք իրենց տոտեմը ընտրեցին Գորշկայլին, Բոզգուրդին, որը նրանց ոչխարների եւ հետեւաբար նաեւ իրենց միակ ռեալ թշնամին էր։ Եվ որպեսի ուրեմն կարողանան ինչ որ ձևով այդ գայլի հովանավորության տակ անցնել, նրանք ընտրեցին իրենց տոտեմ, Գորշկայլին ընտրեցին տոտեմ։ Ռուսների մոտ հետաքրքիր բան է տեղի ունեցել արջի անվան հետ։ Բանն այն է, որ տոտեմի ներեցեք, բանն այն է, որ մի շարք ժողովրդների մոտ տոտեմը, տոտեմի անվանումը արգելքի տակ էր, հետևաբար արջբառը օգտագործել չէր կարելի։ Եվ օրինակ գերմանացիները, գերմանական ցեղերը սկսեցին արջին անվանել բեր, գորշ, բուրի։ Ռուսները սկսեցին անվանել միշկա, միշկան դե Միքայել բարի հետ ոչ մի կապ չունի, դա նախապես առաջացել է մեխ, մորթի, բրդոտ բարից, հիշում եք մեզ մոտ բրդոտ ապեր էր կոչում արջը, եւ արջի նկատմամբ այդ հարգալից վերաբերմունքը պահպանվել էր արիների մոտ, մինչեւ չի միացել բանը, պահպանվել էր արիների մոտ մինչեւ այսօր, եթե արին մասնավորապես հայ որսորդը դեռ 19-րդ դարում արջ էր սպանում, ապա հետո արջի ներողություններ խնդրում, ասում էր, որ գիտես, ես մեղավոր չեմ, մեղավորը դու ես, դու եմ իմ մեղուները փչացրեցիր, ես ստիպված էի, կանանց վախեցրեցիր, եւ այլն, եւ այլն։ Այդ շատ հետաքրքիր այդ վերաբերվում արջի նկատմամբ նկարագրել Հրանտ Մաթևոսյան իր արջ պատմվածքում։ Եվ այս ամենից առաջացավ եւս մի հետաքրքիր բան, որի մասին մենք հիմա չենք էլ մտածում։ Ինչու արի
hind evropatsini yegherkhaneri mot amenasireli khagalika artchukn e vorovetev yerekhayi tserkh khagalik artchuk talov ծնողները հանձնում էին նրան երեխային հանձնում էին տոտեմի հովանավորությանը իհարկե արդեն առանց այդ դակիդակցելու եւ հետեւաբար մինչեւ հիմա էլ արջուկը մեր երեխաների սիրելի խաղալիքն է օրինակ Եղեգնաձորի թանգարանում այդպիսի մի հատ արջուկ խաղալիք կա կավից սարկած որը 1000 տարուց ավել պատմություն ունի Ժամանակի ընթացքում արիները շատ բաներ արեցին, ես արդեն ասացի, առաջինը սկսեցին մետաղ մշակել եւ որովհետեւ սկսեցին մետաղ մշակել դարբինը միանգամից դարձավ նրանց մոտ մետաղագործը, դարբինը դարձավ նրանց մոտ եթե ոչ լրիվ աստված, ապա գոնե կիս աստված, համարվում էր որ հրաբխի դուրս է գողծուխը, դուրս է գալես, որովհետև դարբինը վառել է իր հնոցը։ Եվ դարբիններին համարում էին, որ նրանք այն աշխարհի հետևաբար չար ուժերի հետ գործ ունեն, իսկ այն աշխարհի ուժերը չար դարձան քրիստոնեությունը ընդունելուց հետո, երբ ճիշտ հակառակ շուրեկան պատկերացումների համակարգը Գոգոլի մոտ, օրինակ, Վակուլա դարբինը հենց սատանային հեսնելով է գնում Պետերբուրգ, ինչպես գիտում եք։ Բանի մուրճի հարվածից, մուրճի զնդանի հարվածից դրբ առաջացավ մի բառ, բնածայնական բառ, որը սկզում նշանակում էր հարված, հետո նշանակում էր աշխատանք, ուժ, հարվածողը դարձավ դարբին, Դարբնի աշխատանոցը դարձավ դարբնոց, որը նույն ձևով է հնչում նաև լատիշերենում դարբնիցը։ Արիները լավ սկսեցին կողմնորոշվել երկնային երկնքի ստեղծեցին, առանձնացրեցին համաստեղությունները եւ ստեղծեցին մեգալիթյան հուշարձաններ, որոնցից մեկը Քարահունջը պահպանվել է մինչև մեր օրերը։ Ապրում էին նրանք բավականին մեծ համայնքներով, որոնք երբեմն մի քանի հեկտար էին զբաղեցնում, մեծ ընտանիքներով ընդհանուր կտուրի տակ, այստեղից էլ հայերեն ընտանիք, այսինքն նույն կտուրի, նույն տանիքի տակ ապրող մարդիկ։ Այդ դրանց ուսումը հնդեվրոպացիների ամենահին եւ ամենալավ ուսումնասիրված բնակարավայրերից մեկը Շենգավիթն է, որը հիմա Երևանի տարածքում է եւ այդ մշակույթը հետո կոչվեց Շենգավիթյան մշակույթ, որ հիմա քաղաքավարության հետևանքով դարձավ Քուրարաքսյան մշակույթ, որպեսի ուրեմն կոնկրետ ազգին չկապվի եւ քրի եւ միջագետքի արաքսի քրի եւ արաքսի միջագետքում գործող ստեղծված մշակույթ։ Լեռնաշղթայում մեր բարձրավանդակում մեծ քանակությամբ արիների հուշարձաններ կան, այդ բեգալիթյան, կիկլոպյան շարերը, բերդերը, ամրոցները, որոնց ստեղծման նպատակի մասին մենք երբեմն չենք էլ կարող պատկերացնել, թե ինչու է նստեղծվել։ Օրինակ, եթե դուք Նոր Գետիկի Գոշավանքում եղել եք, դուք ուշադրություն դարձած կլինեք, որ այնտեղ շինություններից մեկի առաջին հարկի 4 պատից 3-ը մի-մի քարակտոր են, մոտավորապես 3 մետր բարձրությամբ քարակտոր են, դրանք կառուցված են եղել 4-րդ հազարամյակում եւ բնականաբար նոր սրբավայրերը կառուցվել են հների տեղը, որովհետեւ ժողովուրդը որ սովորեր այնտեղ կգնար։ Ես որ մենք կարդում ենք Դավիթ Սասունցի էպոսը, մենք տեսնում ենք, որ ես դա արդեն ասացի, որ
այլ Դավիթ մի հետաքրքիր բան եք նկատում Դավիթ Սասունցին եւ Մեսրա Մելիքը իրար եղբայր էին նրանց հայրը մեծ Մելիքն էր արյուծած մեծ Մելի մեծ մայրն էր բայց նրանց ազգակցական կապը ոչ Դավիթը ոչ Մեսրա Մելիքը չեն ընկալում որտեղ նրանք տարբեր մայրերից են տարբեր մայրերից են այսինքն էպոսի այդ թևը ստեղծվել է այդ հատվածը ստեղծվել է մայր իշխանության ժամանակ եւ արիները այդ ավանդույթը այդ օրենքը պահել են մինչեւ վերջերս որ կանանց եւ երեխաներին ձեռք տալ չէր կարել Համառոտ կարելի է ասել, որ այսքանով շատ համառոտ կարելի է ասել, որ այսքանն է առանցին այս այնինչ ես ես պատմեցի գալիս է հիմնականում լեզվական եւ լեզվաբանական ուսումնասիրությունների հիման վրա մարդաբանական գենետիկ ուսումնասիրությունները կարող են մի քիչ այլ պատկեր տալ, չնայած ընդհանուր առմամբ այդ ամենը համընկնում են, Օրինակ, տեսեք հետաքրքիր մի բան, Տորք Անգեղը իրականում անգեղ ցեղի առաջնորդն է եղել կամ սուրբը եւ հետո օրինակ սկանդինավյան ժողովրդների մոտ դարձել է Տոր աստվածը, որը մուրճով էր ման գալիս։ Առաջին հնդեվրոպական պետությունը, որը ստեղծվել է եւ որի մասին մենք ստույգ տեղեկություններ ունենք, խեթական պետությունն էր։ Ընդհանրապես խեթական պետությունը առաջինն ենք համարում, որովհետեւ դրա մասին գրավոր վկայություններ են պահպանվել բավականին մեծ քանակությամբ, ոչ թե բավականին մեծ քանակությամբ սեպագիր եւ կավե բաները, սալիկներ, որոնց վրա ամենատարբեր բնույթի գրություններ կան։ Երբ որ ցանկացած պետություն առաջի հերթին բյուրոկրատիա է կազմակերպչական աշխատանք եւ երբ որ այդ բանը կա ուրեմն մենք կարող ենք խոսել նաեւ պետության գոյության մասին հին սլավոնների նախնիները մասնավորապես վյատիչները գնացել են վանի շրջակայքից դրա մասին հիշատակում է Հոմերոսը Իսկ շախմատով ապացուցել որ բաները, վաները, Հոմերոսի հիշատակած վաները հետո դարձել են սլավոնական վյատիչներ ցեղը։ Ցեղն են դարձել, ընդ որում դրանց ճանապարհը նշված է Վենետիկ եւ Վիեննա տեղանուններով, որոնք նշանակում են ինչպես դժվար չէ գլխի ընկնել վաների, վանեցիների կացավայրեր, Այսպիսի բան շատ համառոտ Եվ հետաքրքիրը գիտեք ինչն է, բանն այն է, որ շատ արագ հնդեվրոպացիները պատոհաս դարձան հարևան ժողովրդների համար, որովհետև իրենք մարտասեր ժողովուրդ էին, եւ հին կտակարանը, երբ մենք տեսում ենք, մենք անընդհատ նայում ենք, որ այնտեղ հիշատակումներ կան, ես ձեր թեմ կհանեմ Արարատյան, Ասկանազյան պետությունները, ահա գալիս է հյուսիսից մի ժողովուրդ եւ մեծ ժողովուրդ է եւ շատ թակավորներ են բարձրանում երկրի ծայրից, նրանք դաժան են եւ գալիս են ձիերով մի մարդու նման շարված, Բաբելոնը գրաված է, Բաբելոնը խայտարակված է, որտեղ հյուսիսից նրա դեմ կանգնեց, նրա դեմ ելավ մի ժողովուրդ, որ նրա հողը անապատ է դարձնելու։ Հյուսիսը, բանի, այսօրվա Իսրայելի նկատմամբ հայկական բարձրավանդակն է բնականաբար, իսկ Արարատյան, Ասկանազյան, Թորգոմի տունը դրանք արդեն հայկական պետական կազմավորումների անվանումներն են։ Արարատյան պետությունը մեզ հայտնի է ավելի շատ որպես Ուրարտու պետություն։ Այստեղ մի հետաքրքիր բան կա, որ հարկ եմ համարում ասել, բանն այն է, որ Ուրարտու անունը մեզ հայտնի է սեպագիր արձանագրություններից, սեպագիր արձանագրությունները վանկագիր էին, այսինքն նշվում էր միայն բաղաձայնը, կարդացողը գիտեր այդ բաղաձայնի հետ ինչ ձայնավոր պիտի լինի, հետևաբար ուրեմն գրված էր ՀՌՏ, որը երբեմն կարելի էր, որը կարելի էր կարդալ եւ Արարատ եւ Ուրարտու եւ Արատտա, որ նույն բանն է, իսկ Ուրարտու անունը մեջտեղ բերվեց զուտ քաղաքական նկատառումներով,
որպեսի ուրեմն այդ պետության նախ ստեղծումը վերակրվի Անդրկովկասում ապրող երեք ժողովրդի մեզ վրացիների և թուրքերին։ Ասկանազ անունը հետո հրեաների մոտ դարձավ Աշկենազի, որ պարզապես նշանակում է հյուսիսի բնակիչ։ Եվրոպայի հրեաներին, հրեաները մինչև հիմա էլ Աշկենազի են, Աշկենազ են ասում։ Արիները հասում են, հասել էին մինչև հեռավոր արևելք, Չինաստան, թոխարները, մի քանի դար Ահո սարսափի մեջ էին պահում Եգիպտոսը, հիքսոսները։ Հիքսոսները, հայքսոսները անգլերեն, զրահապատ երկար սրերով, իդեպ սուրը, ուղիղ սուրը, այդպես էլ մնաց արի բոլոր ժողովուրդների միակ ձերքի զենքը, Գերթուրը արդեն քոչվորների զենքն էր, և եգիպտական բանակը ոչ մի բան չկարողացավ անել հիքսոսների նվաճման դեմ, և հետաքրքիրը, որ հիքսոսները այնքան էին վախեցել եգիպտացիներին, որ եգիպտացին ձիավոր հիքսոսին տեսնելով պետք է ծնգի չոքեր և գլուխը կախ մնար, մինչև հիքսոսը ձիով անցներ։ Արիների մի մասը հինդուկուշը անցնելով մտավ հիմիկվա Հնդկաստանի թերակղզի և այնտեղ գործաբանը գրավելով, նվաճելով տեղացիներին, ստեղծեց ևս առաջին պետությունները։ Հին հնդկական էպոսում Ռամայանայում, Ռաման նույն Արամն է, այնպես ինչպես վրացերեն Շոթան հայկական Աշոտ անունն է։ Ռամայանայում Ռաման Արամը Ցելոնի թագավորի դեմ զորք հավաքելով, որը իր կնոջը Սիտային էր փախցրել, օգտվում է նաև կապիկների թագավոր Խանոմանի օժանդակությունից։ Բնականաբար այդ Խանոմանը կապիկների թագավոր չի եղել, այլ եղել է պարզապես բնիկների ցեղի առաջնորդ, որը դարձել էր բանի հնդեվրոպացիներին զինակիցը, իսկ կապիկ էր կոչում, որովհետև մեծամիտ արիները իրանցից ավելի ցածր քաղաքակրթական մակարդակում գտնող ժողովրդներին կապիկ էին համարում, դա դրբախտաբար այդ բանը մնաց մինչև Ամերիկայի նվաճելը։ Մենք և հույներս ամենաուշեն ենք բաժանվել և սկզբից առանձնացել ենք հայ-հունական միասնություն, գոյություն ունեն բազմաթիվ բառեր, որոնք ընդհանուր են միայն հայերենի և հունարենի համար։ Եվ հույները, որոնք գնացել են հայկական բարձրավանդակից, ևս հիշել են, հիշողության մեջ ունեցել են իրենց նախահայրենիքը, Հոմերոսը հույներին անվանում է բոյիցիս դանայցև դարի պրինասյաշիխ, դանացի է անվանում, դանան ադանան է, հույների նախտիները գնացել են ադանայից։ Անգլացիների նախտիները, ինչպես ես ասացի, ամեն են հավանականությամբ գնացել են անգեղ գավառից, բասկերը գնացել են բասենից։ Մենք, որ այդպես նայենք, մենք համարը բոլոր հնդեվրոպացիների նախտիների տեղերը կարող ենք որոշել հայկական բարձրավանդակում։ Հիմնական հոսանքը գնում էր դեպի Եվրոպա վերաբնակների։ Այստեղ հյուսային Սևծովի հյուսիսում հսկայական արիական մի կացա էր երում, որտեղ բոլորը դեռ հիշում էին, հիմնականում արիները հիշում էին իրենց ընդհանուր ծագման մասին, հեշտությամբ միավորում էին ցեղերի միասնություններ էին ստեղծում և քայքայվում, օրինակ ալանների ցեղերի մի մասը միացավ գոթերի հետ և ստեղծվեց նոր ժողովուրդ, գոթալանները։ Այդ գոթալանները գնացին դեպի արևմուտք, անցան Պիրենեյան լեռնաշղթան և դարձան կատալոններ, իսկ ռոքսոլանների միությունը օրինակ քանդվեց։ Մենք հայերս առանձնացել ենք արիական ցեղերից մոտ 4-5 հազար տարի առաջ, դրա մասին խոսում են թե գենետիկայի տվյալները, թե լեզվաբանության տվյալները, մոտավորապես նույնը ժամկետներն է նշում Մովսես Խորենացին, իսկ էթնոգենեզը ժողովրդի ձևավորումը ավարտվել է մոտավորապես 3-3.5 հազար տարի առաջ։
Ամենայնդեպս Քրիստոսից առաջ 4-րդ դարի հույն պատմիչները արդեն նշում էին, որ այդ լեռնաշխարում, բարձրավանդակում ապրում է մի ժողովուրդ, որ խոսում է մի լեզվով. Երևի այսքանը բավական էր այսօրվա համար, ես չգիտեմ որքանով ես կարողացած ես բացատրել եւ պատմել, ամենայնդեպս շնորհակալություն լսելու համար, եւ եթե հետաքրքիր է, կարող եք նաեւ շարունակել. Stai, stai.